Թուրքիայի սահմանին գտնվող Տուրգրոհայիների թաքստոցը ոչնչացվել է, որտեղ գտնվել են 100-ից ավել զինյալներ, Yerevan Times.com-ը գրում է։ Ըստ սիրիական աղբյուրների, մի քանի հարվածներ են հասցվել ահաբեկիչների դիրքերին, որոնք թաքնվել էին Թուրքիայի սահմանին, հաղորդում է Aviapro-ն։ Ըստ տեղեկությունների, հարվածները հասցրել են ռուսական օտատիեզերական ուժերը։ Նաև պարզվել է, որ թաքստոցում գտնվել են մի քանի 100 գրոհայիներ, ովքեր պատրաստվել էին գիշերը շարժվել դեպի առաջնագծի հատված Ճշգրիտ հարվածների արդյունքում գրոհայինները կրել են ծանր կորուստներ։ Տեսանյութում երևում է ահաբեկիչների դիրքերին հարվածելու պահը Ջիսր Ալ-Շուգուր բնակավայրի տարածքում, որը գտնվում է Թուրքիայի սահմանից մոտավորապես 20 կիլոմետր հեռավորության վրա։ Ըստ երևույթին, ռուսական կողմը վերահսկում է ահաբեկիչների փոքր խմբերի տեղաշարժը և հետագայում նրանց կենտրոնացման վայրերում խոշոր ջոկատներում օպերատիվ հարվածներ է հասցնում։ Թուրքիայի սահմանին գտնվող թուրք գրոհայինների թաքստոցը ոչնչացվել է, որտեղ գտնվել են 100-ից ավելի զինյալներ։